Միաշատ կարևոր հանգամանքի մասին եմ ուզում խոսել, որը ըստ էության ընդգծում է այն ապօրինությունները եւ հալածանքը, որ կա այսօր Սամվել Կարապետյանի նկատմամբ։ Առաջինը, որի մասին կուզեմ խոսել, մեր ազգային արժեքներն են։ Սամվել Կարապետյանը իր ամբողջ կյանքի ընթացքում ապացուցել է ոչ միայն խոսքով, այլ գործով, որ ինքը ամբողջությամբ իր արյունով, ոսկորով, ամբողջ էությամբ հայ է։ Եվ իր արած գործերով 1000 անգամ ցույց է տվել, որ իր արած գործերը նպաստել են հայ ժողովրդի համրացմանը եւ Հայաստանի Հանրապետության ուժեղացմանը։ Սամվել Կարապետյանի նկատմամբ ապօրինի հետապնդումը պայմանավորված է առաջի հերթին իր ազգային կերպարով։ Այսօր Նիկոլ Փաշինյանը իր ամբողջ էությամբ չարիքով տրամադրված է մեր ազգային արժեքների եւ ազգային պատկանելիության նկատմամբ։ Տեսնում ենք, որ վերջին մի քանի տարում Նիկոլ Փաշինյանը պարբերաբար հալածում է մեր ազգային արժեքները, հալածում է մեր ինքնությունը, ու այսօր այս վերջին խրամատն է, վերջին պաշտպանական գիծն է, որից հետո չենք ունենալու այն Հայաստանի պատկերը, որը որ հիմա կա։ Մեր այսօրվա պայքարը նախ առաջինը պայմանավորված է Սամվել Կարապետյանին անապահ ազատ արձակելուն։ Սամվել Կարապետյանը իր գործով, իր մտքով, իր ոգով միշտ էլ լինելու է ուժեղ, անկախ նրանից դա կտևի կալանքը մենք տեսել ենք, այսինքն փաստեր, որ լավ 5 օր հետո կպայմանավորվեն, լավ 10 օր հետո կպայմանավորվեն, բայց արդեն շուրջ 9 ամիս է Սամվել Կարապետյանը գտնվում է ապօրինի անազատության մեջ։ Ինչի համար մի հատ պարզ արտահայտության, որ եթե քաղաքական գործիչները չկարողանան այս հարցի լուծում տալ, մենք էլ մեր ձևով կմասնակցենք։ Այսօրվա իրականությունը խոսում է նրա մասին, որ Նիկոլ Փաշինյանը ոչ միայն կտրվել է իրականությունից, այլ առհասարակ հայի կերպարանքից։ Իմ գործընկերը շատ ճիշտ նշեց, ասելով, որ դուրս է գնում հանձնարարություն ստանում, այստեղ գալիս մատա թափ տալի այն մարդկանց նկատմամբ կամ վրա, ով ինչ որ չափով եւ մեծ չափով նաեւ ունենում է ազգային արժեքներ եւ նպատակ ունի Հայաստանի Հանրապետության խայտարակ իրավիճակը վերականգնելու։ Այսօր մեր բողոքի ակցիան պայմանավորված է ապօրինություններով, պայմանավորված է մեր ազգային արժեքները հալածելով, դրա դեմ գործողություն եւ առհասարակ մեր ընկալումը այսօրվա process-ին հետեւյալն է, որ Սամվել Կարապետյանը պետք է գտնվի ազատության մեջ եւ եթե մի քիչ ավելի ժողովրդական խոսքով ասեմ, այդքան տղայք բաց թողեք։ Տեսնենք ընտրություններով կարա հաղթեք, թե չէ կալանավորելով մարդուն շատ հեշտ է, էլի ասենք, որ դուք ըստ էության մենք պայքարում ենք մեր ինքնիշխանության, չգիտեմ, այնտեղ մեր անկախության համար, Հայաստանը Հանրապետությունը վերջին մի քանի տարում զեղչել է եւ ինքնիշխանությունը եւ առհասարակ մեր անկախությունը։ Մենք շատ լավ տեսնում ենք, երբ որ գնում եք դուրս Թուրքիայի եւ Ադրբեջանի Հանրապետության ղեկավարների հետ ինչպիսի ժպիտով, կուզուպարզ լինելով, խնդրելով, ոնց եք իրանց հետ շփում։ Իսկ երադառնալով Հայաստան, աջ ու ձախում ասեք հալածում եք, անկախ նրանից այդ մարդը ունի քաղաքական ընկալում թե չէ։ Ամենավառ օրինակը հայ առաքելական Սուրբ եկեղեցու դեմ ձեր արշավանքն է։ Սա իմ որպես հայ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացու պատվի հարց է։ Ես չեմ կարող իմ ինքնությունը կորցնել եւ ուժեղ Հայաստան կուսակցությունը նաեւ դրա համար է ստեղծված, պաշտպանելու մեր ազգային ինքնությունը։ Հետևաբար, ազատություն Սամվել Կարապետյանին, ազատություն Հայաստանին։ Ազատություն, ազատություն, ազատություն։